Արդեն 5-րդ օրն է Բալթիկ ծովում եւ մի քանի զորավարժարաններում անցկացվում են Արևմուտք 2021 ռուս-բելառուսական ռազմավարական զորավարժությունները։ 200 000 զինծառայող, այդ թվում ՀԱՊԿ եւ Շանհայի համագործակցության կազմակերպության 2000 զինծառայող մասնակցում են վարժանքներին։ Մեկ շաբաթյա այս զորավարժության ընթացքում հիմնականում մշակվում է Ռուսաստանի, Բելառուսի եւ օտարերկրյա զինվորական ստորաբաժանումների համագործակցությունը պատերազմական իրավիճակներում։ Արևմուտք 2021-ին մասնակցում է նաեւ ՀԱՊԿ անդամ Հայաստանը։ 3 Ռուսաստանի Նիժնի Նովգորոդի մարզում վարժանքներին հետևել են Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ու պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Պուտինը համատեղ վարժանքները տրամաբանական է համարել հիմա, երբ ՆԱՏՕ-ն ակտիվորեն մեծացնում է ներկայությունը Ռուսաստան-Բելառուս Միութենական պետության եւ ՀԱՊԿ երկրների սահմաններին։ Արևմուտք 2021-ի ընթացքում Ռուսաստանը իր զինանոցից դուրս է բերել ռազմական գերհզոր 80-ական ինքնաթիռ եւ ուղաթիռ, 760 միավոր ռազմական տեխնիկա, 15 նավ, 160 տանկ։ Զորքերը մարզվում են Բելառուսի 5 եւ Ռուսաստանի 9 զորավարժարաններում։ Այս զորախաղերում առաջին անգամ գործի են դրվել ռուսական Ուրան 9 եւ ներեղտա հակատանկային մարտական ռոբոտները։ Կադրերում երևում է, թե ինչպես է Ուրան 9-ը մասնակցում պայմանական մարտական գործողություններին ու ոչնչացնում հակառակորդի զրահատեխնիկան 3-ից 5 կիլոմետր հեռավորության վրա։ Վարժանքներին հետևել է նաև Բելառուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Թող ոչ ոք չկասկածի, որ Ռուսաստանը, Բելառուսը, Ղազախստանը եւ ՀԱՊԿ անդամ բոլոր երկրները պատրաստ են ամեն ինչ անել՝ տարածաշրջանում խաղաղություն ու կայունություն ապահովելու եւ սեփական սահմանները պաշտպանելու համար։ Միրա սվոյոմ աթեչստվի։ Ռուսաստանի եւ Բելառուսի զորավարժությունները անցկացվում են 2 տարին մեկ։ Այս տարվա վարժանքները կավարտվեն 2 օրից՝ սեպտեմբերի 16-ին։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։